Սաուդյան Արաբիայի մայրաքաղաքում Միացյալ Նահանգների նախագահի մեքենան թագավորական պալատեն ուղեկցում սև-սպիտակ ձիավորներ։ Սա բարձրագույն պատիվ է։ Այդ ծնողի եթերում մեկնաբանեցին ամերիկյան առաջատար հեռուստալիքները։ Թրամփի հավակնոտայցը դիվանագիտական գաղտնի ռումբերով է, CNN-ի մեկնաբանությունն է։ Պաշտոնավորման առաջին օրերին Թրամփը ստորագրեց մուսուլմանների մուտքն ամենաարգելող օրինագիծը։ Սաուդյան Արաբիան սև ցուցակում չէր, թեև այդ երկիրը ծայրահեղ իսլամ արտահանողների շարքում առաջատարներից է, հաղորդեց CNN-ը։ Թրամփի արտասահմանյան առաջին այցն առանձնացավ ոչ թե քաղաքական բանակցությունների որակով, այլ արտառոց մանրամասներով և ճիշտ առաջին րոպեից։ Թրամփի կինը և դուստրը խիստ դրես կոդով արաբական երկրում առանց գլխաշորի են շրջում։ Երբ Միշել Օբաման էր այստեղ առանց գլխաշորի, Թրամփը քննադատեց նրան։ Ամերիկյան մամուլը Թվիտերի արխիվներից հանել է Թրամփի 2 տարվա հնության թվիթը։ Մարդիկ ասում են, հրաշալի է, որ Տիկին Օբաման հրաժարվել է գլուխը ծածկել Սաուդյան Արաբիայում։ Նրանք սխալվում են, մենք առանց այդ էլ շատ թշնամիներ ունենք։ Սաուդյան Արաբիայում ավանդական թրով պարն է, որին միանում է Միացյալ Նահանգների նախագահը։ Արաբական պարի հրավերին չեն դիմադրել նաև Թրամփի պետքարտուղարը և առևտրի հարցերով խորհրդականը։ Իսկ բանակցությունների ժամանակ Վիլբուր Ռոսին տեսախցիկները ֆիքսել են ննջելիս։ Գլխավոր մեմ է դարձել այս տեսարանը, Սաուդյան Արաբիա և Եգիպտոսի առաջնորդների հետ ձեռքերը դնում են գնդին, որը Ռիադում ծայրահեղական գաղապարախոսությունների դեմ պայքարի կենտրոնի խորհրդանիշն է։ Այստեղ Թրամփի ելույթը դարձյալ սկանդալային էր, իսլամական աշխարհի 55 առաջնորդներին դիմելով ԱՄՆ նախագահ հորդորեց պայքարել ռադիկալ իսլամի դեմ։ Վռնդեք ահաբեկիշներին մսկիթներից, ձեզ համար սրբազան վայրերից, վռնդեք նրանց այս մոլորակից։ Ամերիկյան մամուլը գրում է, նախագահը օգնություն է խնդրում իսլամական երկրներից, իսկ ամիսներ առաջ իսլամի մասին այլ բան է ասել։ Իսլամն ատում է մեզ։ ԱՄՆ նախագահի պատվիրակության այցը Սաուդյան Արաբիա ավարտվել է։ Հիմա նրանք Իսրայելում են, որտեղից էլ մեկնելու են Իտալիա, ապա Բելգիա։ Վիտալի Գրիգորյան, Անի Ավետյան, ժամը լրատվական։